Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այս պահին ես ուզում եմ նորից ձեր ուշադրությունը դարձնեմ, հրավիրեմ այն հատվածին, որը այսօր զավթված է ոմն Վահրամ Ադամյանի կողմից և վթարային իրավիճակ է ստեղծել Երևանում, դուք բոլորդ կարծում եմ տեղեկացված եք, թե հիմա ցույց տամ ձեզ այս հատվածը, թե Գյումրի ճանապարհին ինչպիսի ավտովթար տեղի ունեցավ և ինչքան մարդ զոհվեց, 11 հոգի է զոհվել։ Հիմա մենք գտնվում ենք Երևանի բանուկ մասերից մեկում, սա Հրաչափոչար Նաիրիզարյան հատվածն է, այստեղ ավտոների շրջադարձի հատված է, բարձրանում եմ, մի մասը թեքվում է դեպի վրացական փողոց, տեսեք, մյուս մասը իջնում է նորից Հրաչափոչար փողոց։ Հիմա այս հատվածը այս ոմն Վահրամ Ադամյանը, ով ըստ հրապարակված հանրային աղբյուրների Պետրոս Ադամյան և Աթաբեկ Ադամյանի եղբայրն է, ովքեր որ զբաղվում են հայատիրական համագործակցությամբ, երշիկի և օղու արտադրությամբ։ Սա այն հատվածն է, որով մենք պետք է գնանք նաև դեպի 51 դպրոց, երեխաները պետք է գնան, հիմա տեսեք ոնց են ավտոները պտտվում, այստեղ փաստացի զավթվել է հողը, նայեք, և եթե խմբով երեխաները գնան դպրոց, ապա իհարկե դժբախ պատահարները հնարավորինս դառնում են ավելի շատ։ Հիմա տեսեք, այս սա պատն է այն տարածքի, որը մինչև այդ եղել է պատ և զավթվել է, այսքան հատված այս փողոցից, այս ադամյանները զավթել են, բայց Երևանի քաղաքապետարանը որևից է կերպ չի արձագանքում, ինչ ընդհանրապես արձանագրություններ է կազմել, մինչդեռ պետք է վերացներ այս վթարային իրավիճակը, տեսեք ինչ է կատարվում, բացի այդ այս նախաձեռնողները այս զավթման նաև կաբել են վնասել և ստիպված էլեկտրոցանցը նորից, տեսեք ինչ աշխատանքներ է կատարել, փորել են կաբել անցկացնելու համար լրացուցիչ և այսպես թողել են, այսինքն պատճառելով բազմաթիվ վնասներ բնակչությանը և ստեղծելով, տեսեք, վթարային իրավիճակ այս հատվածում։ Հիմա գոնե, այո, չենք թողելու, որ քանդեն, տեսնում եք, չէ հայրիկ, ինչ են անում, ամբողջը քանդում, 5-50 էր, այո, մի հատ տուն չեն քանդում, բայց այստեղի գազանները, տեսեք, ինչ-որ երշիկ և օղի ծախողները եկել են, ինչ են անում, այս մեր տարածք ամբողջը։ Հիմա տեսեք, այստեղ մեքենաները ոնց են պտտվում, մի մասը իջնում է ներքև, մյուս մասը բարձանում է վերև, բայց այստեղ նաև հետիոտնի ճանապարհն է, որը զավթված է։ Հիմա այս մեջ այսպես կոչված փող քաղաքապետարանը փոխարենը վերացնի այս վթարային իրավիճակը, բերի նախկին տեսքի այս հողազավթվումը վերացնի, ինքն է գործում ապօրինություններ, մասնավորապես այդ Ավինյան Տիգրան կոչեցյալը, տեսակ գազել էր վարում, քաղաքապետարանի աշխատակցի վարորդի հագուստով, որի իրավունքը չուներ, այսինքն ինքը անձամբ նաև խրախուսում է, որպեսի անկարգ վարորդներ լինեն և այդ անկարգ վարորդների պատճառով տեղին ունենան նաև ավտովթարից զոհեր։ Հիմա այստեղ այդ վիճակն է, հարգելի հայրենակիցներ, տեսեք, ես ձեր ուշադրությունն եմ դարձնում և իհարկե նաև ակնկալում եմ ձեր բողոքները քաղաքապետարան, որով հետև զոհերը այս հատվածում մենք որպիսի բացառենք, պետք է ուղղակի այս ապօրինությունը վերանա այսքանը, և ես նաև դիմում եմ ձեզ, որպիսի դուք ձեր ահազանգերով դիմեք նաև ոստիկանությանը և ազգային անվտանգության ծառայությանը, որպիսի հնարավորինս կանխենք այս աղետալի վիճակի հետևանքով պատճառված վնասները, որը չի բացառվում նաև զոհեր ունենա, որովհետև տեսեք, ինչքան ներհատված է և չեն թողել ոտքի ճանապարհ, ամբողջությամբ մայթը գրավել են, ծառը նաև կանտարկել են այս
ցանկապատի մեջ այս մարդիկ ունեին միայն այս օղի եւ երշիկ վաճառողները միայն մի թույլտվություն, այսքան ման թույլտվությունն է եղել, դրանից ավել ոչինչ չունեին, բայց այսքան ման թույլտվության անվանտակ զավթել են մայթա ամբողջությամբ եւ բացի այդ նաեւ հատել են հաստաբուն ծառերը։ Հիմա ես ձեզ այստեղից անցկացնեմ, ցույց տամ, այս սա է տարածքը, տեսեք, նայեք ինչ է կատարվում այս տարածքում, հաստաբուն ծառերը կտրել են, այդ հին 50 շենքերը վերացրել են, հիմա գամ այս մյուս հատվածը, տեսեք ինչքան մոտ է այս տարածքը այս մյուս շենքին, եւ այստեղից էլ նույնպես մարդկանց շարժը նորից եւ խոչընդոտված է եւ վտանգված է, նայեք ինչ են արել, աղբը բերել էստեղ, թափել են, շինարարական աղբեն կուտակել, եւ սրա համար փոխարենը քաղաքապետարան այս մարդկանց կարգի հրավիրի, պատասխանատվության կանչի, ընդհակառակը ինքն է խրախուսում, դեռ ավելին էս Տիգրան Ավինյանը ինքն է գալիս եւ անօրինական կարգով գազել վարում եւ ցույց տալիս, որ կարող է լինել նաեւ անկարգ վարորդ եւ պատժի չընդհատվել, հենց այդ անկարգ վարորդների պատճառով է տեղի ունենում վթարներ, որը երեկվա ողբերգական դեպքը ուղղակի ցնցուն է, ողբերգություն է, 11 զոհ մի անգամ, մի հատ պատահարից մի անգամից, այսինքն սա ինչ է նշանակում, սա նշանակում է այս ապաշնոր եւ ցեղասպան քաղաքականության հետևանքով նույնիսկ փողոցներում խաղաղ մարդ գնալուց կարող է զոհվել, սա է, այսինքն բոլոր տարածքներում ստեղծվում է վթարային իրավիճակ։ Այսքանով ավարտեմ այս եթերը, ես ձեր ուշադրությունն եմ դարձնում, ակնկալում եմ, որ դուք նույնպես բողոքներով կհեղեղեք եւ ոստիկանությունը եւ քաղաքապետարանը եւ ազգային անվտանգության ծառայությունը։ Այսքան։